Ռեժիմը շատ մտահոգված էր, որ երիտասարդները կարող են որևիցե օրինակ տեսնել, որ ես ավելի երիտասարդ ծերունդս եմ, որևիցե օրինակ տեսնել իր համար եւ լինի այն ինչ որ եղավ, ինչ որ դուք տեսար։ Դրա համար այդ իրենց սովետական մտածելակերպով անհրաժեշտ էր մարդուն մեկուսացնել, իրենք էլ մեկուսացրեց։ Դուք զբաղվել եք քաղաքականությամբ, ազատության մեջ ինչ եք մտադիրանել կերպով։ Դեռ պլաներ չկան, բայց ցանկացած ձևով ծառայել ժողովրդի եպերի։ Ասենք ձեզ պաշտոններ առաջարկել, համաձայնվեք կամ ինչ ոլորտում եք տեսնում ձեզ։ Ես երբեք ինձ չեմ տեսել որևիցե պաշտոն զբաղեցնելուց, այսինքն իմ պայքարը չի եղել, որպեսզի ես պաշտոններ ունենամ, պայքարի նպատակը եղել է, որ պաշտոնները ունենան ուրիշները, բայց ծառայեն պետության եւ ժողովրդին, այլ ոչ թե ինչպես նախորդ ռեժիմներ։ Եթե այնուամենայնիվ հիմնադիր խորհրդարանը որոշի մասնակցել լավաց կարտահայտարարներին, դուք կմասնակցեք, կլինեք կացուցակում, տեսնում եք ձեզ։ Ես հենց նոր եմ բանդից դուրս եկել, որևիցե քննարկում, որևիցե որոշում եմ արցին։ Այս պահին որևիցե որոշում կամ ցանկություն չկա։ Այս պահին որևիցե բան չգիտեմ։ Ոնց կընթանալու։ Իսկ ինչի ցանկություն կա, ի՞նչն է ամենաշատը կարոտել։ Անզատություն։ Կարոտել։ Այո։ Միանշանակ բանտում ամենացանկալի բանը դա ազատությունն է։ Իսկ ո՞նց է առողջական խնդիրներ ունեիք ոտքի հետ կապված։ Ծնկի հետ կապված երկար ժամանակ առողջական խնդիրներ կան։ Հիմա փորձում ենք որոշ լուծումներ տալ։ Ինչ է անելու առաջինը։ Ուր է գնալու։ Հիմա գնալու եմ տուն։ Գերում ձեր քաղաքական նպատակներին հասակ, ինչի համար դուք եւ ձեր ընկերները պատրաստ եք։ Նայ, բայց Թավշյա հեղափոխության մասին ինչ կասեք, հա։ Ես կասեմ, որ Հայաստանում դեռ հեղափոխությունը ամբողջական տեղի չի ունեցել։ Մեր երկրում դեռ անգամ իշխանապողությունը ամբողջովին տեղի չի ունեցել։ Ինչպես գիտեք, դեռ նախորդ ռեժիմը օրենսդիր իշխանությունում զգալի քանակություն է կազմում, եւ առնվազն իշխանապողությունը պիտի տեղի ունենա ամբողջովին, եւ այո, երկրում պետքա տեղի ունենա հեղափոխություն։ Այսինքն հեղափոխության process-ը գնացել է եւ գնում է այսօր, մինչեւ իր տրամաբանական ավարտը։ Գևորգ, դուք երկու գործով դատվեցիք, մնացական Մարտիրոսյանի եւ Տաթևիկ Գրիգորյանի դատավարությունների մասին ձեր կարծիքը լսել ունավորություն չի եղել իրենց կայացած վճիռների մասին։ Միանշանակ վճիռները շինծու էին, միանշանակ շինծու էր քրեական հարուցած քրեական գործը, բայց ի սկզբանե, երբ որ մենք ես տեղեկացա, որ իմ նկատմամբ քրեական գործը հարուցվել, արդեն ակնհայտ էր դատավճիռը։ Կարծում եմ բոլորի համար ակնհայտ էր, որ թե նախորդ այսպես կոչված տոնածառի գործը, թե այսպես կոչված զանգվածային անկարգությունների գործը հարուցված էր մի նպատակով՝ ինձ մեկուսացնելու եւ մյուսներին վախեցնելու համար։ Այսօրվա վճիրը ձեր համար սпасելի։ Այո, իհարկե։ Այսինքն արդարացման այնուամենայնիվ որոշում եք ակնկալ։ Միանշանակ մենք դիմել ենք արդարացման համար, այն ինչ որ այսօր դատարանային որոշումը կայացվեց, դա ինչ որ միջանկյալ կիսատ ինչ որ մի որոշում կայացրեցին, որը արդարդատության հետ որևիցե առնչություն չունի։ Գևորգ, տոնածառ դնելու եք այս տարի։ Չգիտեմ, չգիտեմ։ Տեսնենք։ Ահա, ծնում են, վախեր չունեք։ Ինչից։ Հոբյաներ տոնածառներ։ Ոչ, չունեմ, ես ընդհանրապես նաև հասարակական գործունեությունը ավելի սկսել եմ որպես բնապահ բան եւ չեմ ուզում ամպագորպոր հայտարարություններ անել, բայց միշտ եղել եմ բնապահ բան եւ իհարկե միշտ սիրում եմ բոլոր ծառերը, այդ թվում նաեւ եղևնին, որը գերմանացիներից սկսած մենք համարում ենք տոնածառ։